Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Ֆրանսիա այցի շրջանակում նաև մի շարք քաղաքական հանդիպումներ է ունեցել։ Նա հանդիպել է Ֆրանսիայի Սենատի արտաքին հարաբերությունների, պաշտպանության և զինված ուժերի հանձնաժողովի նախագահ Քրիստիան Կամբոնի հետ։ Հանդիպան ընթացքում քննարկել են պաշտպանության բնագավառում, հայ-ֆրանսիական համագործակցությունը և տարածաշրջանային անվտանգությանը վերաբերող մի շարք հարցեր։ Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Սեբաստիան Լեկորնյուի հետ առանձին հանդիպման մասին դեռևս տեղեկություններ չկան, թեպետ նման հանդիպում ևս նախատեսված է։ Եվ թեմայի շուրջ այս պահին զրուցելու եմ ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի փորձագետ Արծրուն Հովանեսյանի հետ։ Պարոն Հովանեսյան, բարևձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Ինչպես ես արդեն նշեցի, պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Ֆրանսիայում է, ընդհանրապես, պարոն Հովանեսյան, ֆրանսիական ինչ առանձինություն կարող է մեզ համար հետաքրքիր լինել, հաշվի առնելով մեր երկրի տեղանքի առանձնահատկությունները։ Ինքը հարց շատ դարքիր է, բայց մյուս կողմից այսպես փոքրիկ հումոր անեմ, Ֆրանսիայի առանձինության և ռազմական ընդհանրապես ոլորտին վերաբերող հետաքրքրությունները այնքան լայն են, որ դա նույնն է, եթե հարցնեք, օրինակ, ֆուտբոլի աշխարհում ինչ կարող առաջարկել Իսպանիան։ Ֆրանսիայի բացի ծովային, բացի նավատորմից, որը մենք չունենք դժբախտաբար, ցանկացած պարազինություն կարելի ասել մեզ հետաքրքիր է, դա լինեն օդատիեզերական տեխնոլոգիաներ, զենքեր, զինամթեր, կետախուզական համակարգեր, չգիտեմ, արբանյակային ծառայություն և այլն, վերջացրած ցամաքային զորքերի ցանկացած կոմպոնենտով, հրետանային համակարգեր, զրահատեխնիկա, հրետանի շատ-շատ մեծ տեսականի հակատանկային միջոցներ, ռադիկային զենքեր, օպտիկական սարքեր, Ֆրանսիան աշխարհի առաջատարներից է գիշերային հայտնաբերման տարատեսակ սարքավորումների, ռադիոտեխնիկական հետախուզության և այլ միջոցներով։ Այնպես որ հետարքիր բաների տեսականին երևի մի 5-որ չի հերիքի, որ այդքանը թվարկեմ։ Այսինքն տեղանքի առանձնահատկության հետ կապված խնդիրներ չկան, ինչպես օրինակ որոշ փորձագետներ մատնանշում են։ Կարող է առանձին որոշ զենքեր կարող է, չէ, այդքան չանապատասխանեն, բայց տեղանքի մասով որ խոսենք, ռուսական շատ ու շատ զենքեր ընդհանրապես մեր տեղանքին չեն համապատասխանում, որտեղ ի սկզբանե ծնված են հարթավայրերի համար։ Պարոն Հովանեսյան, նման այցերի լուսաբանված մասերը մեզ համար առավել հետաքրքիր են և ըստ այն նաև ձեզ համար, իհարկե պաշտոնական մասը այցի Սուրեն Պապիկյանի մենք հաղորդել ենք, այդ չլուսաբանված մասի հետ կապված դուք որքանով եք հավանական և հնարավոր համարում այս փուլում հայ-ֆրանսիական ռազմական համագործակցությունը, դա որքանով է օրակարգային և այս առումով ինչ ակնկալիքներ կան այս այցից։ Եկեք այսպես ասեմ, հա, ընդհանրապես այս ոլորտում մենք գնալով պիտի քիչ խոսենք և շատ ուրախ եմ, որ հնարավորինս քիչ ենք խոսում, սովորում ենք քիչ խոսել, պիտի սովորենք քիչ խոսել։ Ինչ եմ ակնկալում ես անձամբ, որպես մասնագետ, ես երազում եմ, որ ֆրանսիական, չգիտեմ, ռաֆալներ ունենանք, ես երազում եմ, որ ֆրանսիական ցեզարներ ունենանք, ես երազում եմ, որ Թալես ընկերության հետ հսկայական համագործակցության դաշտ ունենանք և այլն, և այլն, և այլն, իրականում հնարավորությունները և, այսպես ասենք, դաշտը շատ մեծ է։ Տեսեք, շատ կարևոր է համագործակցությունը, բայց վստահ եմ կնշեք, պարոն Հովանեսյան, պակաս կարևոր չէ, թե այդ համագործակցության արդյունքը, պտուղը, ինչպես ենք մենք հասցնելու, օրինակ Հայաստան, նաև խոսվում է այդ խնդիրների մասին, վերջին շրջանում մենք նման խնդիրների բախվել ենք, կապված կարծես թե հնդկական զենքի Հայաստան բերելու հետ և նաև այլ ուղղություններով հորդանան, եթե չեմ սխալվում։ Այս առումով մենք կարծես թե միակ ճանապարհ ունենք Վրաստանի տարածքով կամ օթային տարածքով, ընդհանրապես խոչընդոտներ Հայաստանի սպառազինվելու նաև լոկացիոն, հա, լոգիստիկ ներողություն առումով դրան էլ անադառնանք։ Ոչ մեկի համար գաղտնիք չի, որ այն չարաբաստիկ արտահայտությունը, որը խորը քաղաքական արտահայտություն էր, ինքը նաև իրականում պրակտիկ և առարկայական, այսպես, ռեալիզմ է, մեր նավեր ձերդաները չեն բարձրանա, հիշում եք հայտնի խոսքը։ Իրականում, այո, մենք մեր այս կղզյացած ճշտամներով շրջապատված վիճակը ոչ մեկի համար գաղտնիք չի, որ մեր համար խնդիր է, այդ խնդիրը կար միշտ, այդ խնդիրը հատկապես շատ խորը դրսևորվել է 44-րդ պատերազմի ժամանակ, բայց դա իր հերթին հերթական պատճառներից մեկն է, որ մենք փորձենք ժամանակի ընթացքում ինքնաբավության ցուցիչը բարձրացնել, ինքնաբավության տեղում, արտադրելու տեղում, վերանորոգելու տեղում, չգիտեմ, հայթայթելու և այլն, և այլն։
Բայց եթե գրագետ խելամիտ աշխատես, թեկուզ որոշակի դժվարություններով միևնույնն է, եթե ունենանք հնարավորություն Ֆրանսիայից, եւ ասում եմ, թող հնարավորություն լինի Ֆրանսիայից զենք ձեռք բերելու բոլոր խոչընդոտները վերանան, թող ամենամեծ խոչընդոտը մնա լոգիստիկ պրոբլեմը։ Բայց կարծես թե դուք այդ օրակարգին այնքան էլ վստահ չեք հավատում, պանով Անսյան, թե սխալ են տպավորություններս։ Ֆրանսիայից բերել։ Այո։ Խոչընդոտներ կլինեն բնականաբար։ Դրանք քաղաքական խոչընդոտների մասին են խոսում։ Այդքան դյուրին չի լինելու ՆԱՏՕ-ի անդամ, այսպես ասենք, հա, ՆԱՏՕ-ի բլոկում 2-րդ, 3-րդ, 4-րդ մաքսիմում քաշու կշեր կունեցող պետության աշխարհում 2-րդ, 3-րդ տեղում գտնվող ռազմական արտադրություն ունեցող պետությունից միանգամից ասենք լավ տեսականի բերել։ Խոչընդոտները շատ-շատ մեծ են։ Դրանք միայն քաղաքական չեն, նաև ֆինանսական չեն, դրանք բազում այլ համադրելիության, ռազմական գիտության համատեղելիության եւ այլն խնդիրները շատ են, բայց աշխատում են մերոնք, ես գիտեմ որ աշխատում են եւ գիտեմ որ կոպիտ ասած կարելի է երազել, իրականում ինչ կստացվի վերջում շատ բան չասի։ Ռազմական կրթության բաղադրիչին եւս անդրադառնանք, տեսեք այսօր շատ կարեւոր է ըստեյության ՆԱՏՕ-ի ստանդարտներով բանակ ունենալ, Ադրբեջանը կարծես թե այդ ուղությամբ է գնում շնորհիվ Թուրքիայի, որովհետեւ Թուրքիայի նախարարը պաշտպանության վերջերս այդ մասին հայտարարեց։ Հիմա մենք այս առումով ինչ հնարավորություններ ունենք, իհարկե կան տեղեկություններ, որ Հայաստանը փորձում է ՆԱՏՕ-ի հետ ակտիվացնել որոշակի համագործակցություն, դուք ինչպես եք տեսնում եւ գնահատում այդ հնարավորությունը։ Շատ մեծ հնարավորություն կա, այո, շատ ուղիղ պետք է աշխատել, եւ եթե հնարավորություն կա Աստծո հետ գործ բնել, ապա հրեշտակներից պետք է զերծ մնաս։ Ադրբեջանը այսօր ավելի շատ հրեշտակների հետ է աշխատում, որովհետեւ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ ամենաառաջատար պետությունը չէ ռազմագիտական տեսանկյունից։ Եթե մենք ունենք այդ հնարավորությունը աշխատել ուղիղ ֆրանսիացիների հետ, ուղիղ բրիտանացիների կամ ամերիկյան ռազմագիտական դպրոցի հետ, իհարկե պետք է օգտագործել այդ հնարավորությունները։ Եթերում ասելու չի, իրականում այս դաշտում էլ կա շատ մեծ պոտենցիալ, շատ-շատ մեծ պոտենցիալ։ Նույնիսկ մեր ներազգային պոտենցիալը։ Որը պետք է խելամիտ օգտագործել եւ կարծում եմ կարելի է ունենալ շատ լավ արդյունքներ։ Ինչ նկատի ունեք պոտենցիալ ասելով եւ ինչու մենք միջի այժմ չենք օգտագործել։ Գաղտնիք չէ որ մինչ այժմ եղել են քաղաքական խնդիրներ։ Բոլորը գիտեն, որ մենք ունեցել ենք պատուհան ՆԱՏՕ-ի հետ աշխատելու։ Մենք ունեցել ենք փոքր պատուհան, որը մեծացնելու խնդրեմ ենք ունեցել քաղաքական։ Մեր ռազմավարական դաշնակցի հետ կապված։ Այսօր այդ հնարավորությունները մի քիչ ավելի ռեալիստական են դարձել, ավելի իրատեսական են այս դաշտում աշխատանքի հնարավորությունները, եւ ելի եմ ասում, չեմ կարող շատ փակ ձեր բացել, բայց այդ ռազմագիտական դպրոցի վերջին նվաճումները սերմանելու, վերցնելու առումով մենք նույնիսկ ունենք ներազգային մեծ պոտենցիալ, այսինքն ցակումով հայերի մեծ քանակ ՆԱՏՕ-ական ամենաառաջատար բանակներում։ Օրինակ այս օրերի ընթացքում, պարոն Հովանեսյան, մենք հաճախ հարցազրույց ենք ունենում ռուս-ուկրաինական պատերազմում ուկրաինացիների կողմից կռվող այնտեղ ապրող հայերի հետ, որոնք ի դեպ հենց ՆԱՏՕ-ի այդ ստանդարտներով արդեն պատրաստված են պատերազմին։ Հայաստանը պետք է դիտարկի նրանց։ Հաստատի, դուք հիմա հաստատի լրացրեցիք ինձ։ Ընդամենը վերջին ամենատակ աշխարհի հատվածի վերաբերյալ, բայց իհարկե Ուկրաինայի հայերը միակը չեն, որ ՆԱՏՕ-ական դպրոցի, այսպես ասենք, հա, թող բողով անցել են, փորձ ունեն։ Ուղղակի այս պահին իրենք ամենա կրվողն են, ամենա պրակտիկ փորձը իրենց մոտ է։ Բայց նրանց պետք է տեսադաշտում պահի մեր պետությունը հետագայում օրինակ որոշակի համագործակցության նպատակով։ Միանշանակ և հանցագործություն կլինի, դա չօգտագործել ընդհանրապես։ Հուսանք պետությունը այդ մասին արդեն իսկ մտածում է։ Շնորհակալ եմ պարոն Հովանեսյան այս մեկնաբանության և հարաբերության համար։ Ես հիշեցնեմ, լսեցինք ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերով հանձնաժողովի փորձագետ Արտյոմ Հովանեսյանին, իսկ դուք շարունակեք հետևել մեր ընթացքին։